Ավանի Ծարավախտյուր փողոցի բնակիչ Ռաֆիկ Խաչատրյանն է։ Նրան ոստիկանության Ավանի բաժանմունքի ծառայողներն են գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկել, իսկ թիրախը բնակելի շենքերի պահեստարաններն ու բակերում կայանած մեքենաներն էին։ Ըստ նախնական տվյալների, Խաչատրյանը 2017 թվականի հունիսից մինչև սույն թվականի հունվար ամիսն է գողություններ արել Ավան և Նոր-Նորք վարչական շրջաններում։ Հատկապես բարձրահարկ շենքերում պահեստարանները վերելակից հեռու են աչքի չընկնող մի անկյունում։ Բնակիչները կարող էին նրան չտեսնել, բայց չնկատել, որ պահեստարաններից կենցաղային իրեր են պակասում, դժվար թե։ Տեսել էին, որ գողություն է կատարվել ու ոստիկանություն չէին դիմել, նա էլ հաջողությունից ոգևորված սկսել էր բակերում կայանած մեքենաների մարտկոցները հափշտակել։ Դարձյալ հաղորդում տվողներ չէին եղել։ Փետրվարի 4-ին ոստիկանության Ավանի բաժանմունքի քերական հետախույզներն էին կատարվածի մասին տեղեկություններ ստացել ու Խաչատրյանին իր բնակարանից բերման ենթարկել։ Ավանից և Նոր-Նորքի շենքերից կատարել են տարբեր գողություններ։ Դրանցից բացի մեքենաներից գողացել են մարտկոցներ։ Հանգամանքները պարզվում են, կատարվում է քննություն։